Ձեզով եւ այլն, այդ ամոնդած քաղաքական որոշման հայտարարեց քաղաքական ղեկավարը Միքայելի, որ փաստորեն չեն ընտրելու ձեզ եւ դա պայմանավորված է ոչ թե ձեր անձով կամ մյուս տեխնոցուի, այլ պարոն Վարդազարյանի հետ կապված միջադեպով, ինչպես տնում է պատգամավորներից մեկը, իր հետ ինչ-որ անձինք են կապվել, չգիտեմ ինչ-որ պարզաբանումների հետ կապված խնդիրներ են եղել, ներսում դուք ուզեք ինչ տեղի ունեցա, ինչպես է գնահատում ես ոչ թե Գործընթացի գնահատման տեսանկյունից ես ասեմ մեկ բան, որ միջազգային շատ կազմակերպություններ, այդվում Փափուկ իրավունքի որոշումներ կայացնող կազմակերպություններ, բայց հեղինակավոր կազմակերպություններ, այնպես ինչպես Բերլինի հանրային ժողովի, Եվրոպական կառավարումների փոխադրական խորհրդի, բոլոր այդ որոշումներում կա նման մտահոգություն, որ քաղաքական մարմինները հնարավոր ադապտացիայի ընդունելի ժամանակ որոշումներ կայացնեն քաղաքական դրդապատճառներ։ Եվ բոլոր այդ որոշումներին ոչ առնդրանպես քաղաքական մարմիններին օբյեկտիվ չափանիշների հիման վրա որոշումներ կայացնեն։ Այս անհանգստությունը 2018 թվականից ուժի մեջ մտնելով, երևի թե սա երկրորդ դեպքում ժառանգականի դատավորվելու մեր հարթակներ անվանում, ես ցավում եմ, որ ուշադրությունը օբյեկտիվ չափանիշների հիման վրա չի կատարվում, այլ կատարվում է քաղաքական ճշմարտությունը, բայց վերջի վերջո այն պետք է հասկանանք, որ ես ինքս նախապես որպես տեխնացիոն ենք կառնալով, ես հասկանում եմ, որ կարծես քաղաքական մարմին եմ հասկանում, որ կարող է լինել ցանկացած որոշում, և այդ որոշումը ըստ էության ազգային ժողովը կայացնում է իմ գնահատմամբ կադրային որոշում եք կայացնում և որոշում արդյոք անվճարտ է այս կոմենտացին ներկայացնել Վճռաբեկ դատարան կամ ազգային ժողով շատ հանգիստ կարող բավարար ձայնի չտալ։ Ես իհարկե ցավում եմ բնականաբար, որ քննարկում տեղի ունեցավ ազգային ժողովում ներդրումների հանրապետության շրջանակում, բայց մեր ժամանակ հասկանում եմ, որ հերեն ունեցել իրադարձություններ, որ ունեն չորդ հետևանքներ, և ունեն հետևանքներ մի գուցե նաև քաղաքական, իմաստով չգիտեմ, բայց հասկանում եմ պատմողներին, որ իրենք այդ կերպի ձևով արտահայտեին դա։ Ես համարել եմ, որ չէի ակնկալում, որ այդ արտահայտումը պետք է լինի ես քվեարկության ձևով քննադատություն և այլ բավականին շատ այստեղ եք հնչեցին այս բանը ու ինչպես։ Բարի անդրադառնալ, դուք չեք կարծում, որ նաև այս ամեն ինչի պատճառները ավելի խորքային են, այն երբ որ իշխանության մի ճյուղը մյուս ճյուղի հետ կապված ու միջամտությունները լինում և այլն, այս ամեն ինչի ես ունես իրավիճակի նաև, ինչպես իրենք էին հայտարարում նպատակնիշող ֆրակցիայի անդամներին, Ռուբեն Վարդազարյանը այդ ամենից քաղաքական հայտարարություն արել, միջամտել է քաղաքական պրոցեսներին և ուղղակի դա է բերել է այդպես ժողովի իրավիճակին։ Չգիտեմ, մի գուցե այնպես հայտարարեցին, ես չեմ գնահատի որևէ ձևով Ռուբեն Վարդազարյանի հայտարարությունը, որտեղ այդ հայտարարությունը շատ խիստ քննադատվեց այս կանոնի օրերի ընթացքում և դրա ելակետային, ես հասկացել եմ ձեր հարցին, ելակետային մտածում այն է, թե քաղաքական ելակետ ունի այդ հայտարարությունը, թե ոչ հակառակ կողմում կնդրել է, ոչ քաղաքական չունի, ես ինքս քաղաքական զսպվածին դրսևորելու քաղաքականություն ունեմ և որևէ ձևով չեմ մոտենա այդ հայտարարությունը, որևէ գնահատական կարգոցի, ես իմ եզրափակիչ իշխանություն նույնպես այդ հարցին եմ զարգացնում։ Պարոն Կրճանյանից եք, դուք կարծում եք արժե ներեցեք երկու այսպես հարցեր կապել իրար, դուք եկաք ներկայացաք ձեզ հարցեր ուղացի, հիմա պատճառաբանությունը և Վարդազարյանի մասով է, որ արդարացված չէ, որ ձեզ պետք է ընտրեին կամ չընտրեին գնային քվեարկելու, հիմա իշխող ուժի այս մոտեցումը ըստ ձեզ արդար է ձեր նկատմամբ։ Իմ առաջի պատասխանից կարծում եմ պետք է ընտրություն ունենք հարցի պատասխանը այնտեղ կա, ինչ քաղաքական պատճառներից փողացին ինքները գործ ունենք իմ պաստի հետ, որ այլ քաղաքական հիմքը գործից ազգանում։ Եվ վիրավորական չէր երեքօր քննարկվեց Ռուբեն Վարդազարյանի հայտարարությունները ձեզ համար որպես տեխնացու, վիրավորական չէր, արդյոք որ ձեզ անդրադարձ չեղավ ըստ էության։ Մեզ անդրադարձ արեցին, անդրադարձ եղավ իհարկե, մենք երևի
ասացինք, հարցերին պատասխանատու հնարավորություն ունեցանք, այլ բանը որ պատասխանի հարցին ավելի շատ անդրադարձանք կանտեկտացնել։ Պարոն Մկրտչյան, ժողովուրդը տեղեկություններ հրապարակել, որ դուք հանդիպել եք նոր Պաշինյանին և ասես ասել պայմանավորվածություն կա, այսպես ճակատավոր հանգստացում դատավորներից ազատվելու, որ եթե մենք ու կընտրվենք դատավորը, եթե նա նմանվի։ Ոչ չի եղել Ինքնան դատական խոսքը նաև վերաբերում նաև վարսակում դատական խորքի, նախագահի, մանդասակարգման Իշխանության որևէ ներկայացուցիչ հետ չեք հանդիպել, եթե իշխանության ներկայացուցիչ 15 ժողովի ոչ հրապարակային հանդիպում չի եղել։ Ոչ չի եղել, ես չունեմ ճանաչում։ Պարոն Մկրտչյան, այսօր ԲԴԽ նախագահի տիկնոջը հրավիրել է ԻՆՀԿՑ, չեք կարծում, որ իշխանությունը կոնկրետ ճնշում է գործադրում վարձագույն դատական խորհրդի վրա։ Ես չեմ տիրապետում։